Շնորհակալություն, հարգելի կառավարություն, 18 թվականի պետական բյուջեի կապիտալ ծախսերը 17-ի նկատմամբ մոտ 85 միլիարդ դրամով նվազել է և նաև 18 թվականի կատարողականը բյուջեի և նախատեսվածից թերակատարվել է 21 միլիարդ դրամով, կապիտալ ծախսերի մասին է խոսքը։ Ակնհայտորեն կապիտալ ծախսերը տնտեսական ակտիվության պայմաններից է և այս տենդենցը նկատելի է նաև այս տարվա հունվարի համար։ Ես հետաքրքրվում եմ, թե արդյոք ինչ միջոցներ եք, նախ պատճառը որն է և ինչ միջոցներ են ձեռնարկվում այդ պատճառները վերացնելու ուղղությամբ։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, պարոն Ավինյան, համեցեք։ Շնորհակալություն, Տիգին Թանդիլյան։ Ընդհանուր առմամբ կապիտալ ծախսերը, այո, դուք ճիշտ եք նկատել, իրենց ծավալը վազել է և դրանք պայմանավորված են, այդ խնդիրը պայմանավորված է տարբեր ծրագրերի, այսպես ասած, տարիներ շարունակ ծրագրերի հետ կապված խնդիրների հետ։ Եթե մենք խոսում ենք միայն բյուջեում նախատեսված ծրագրերի մասին, ընդհանուր կապիտալ ծախսային մասով նրանք ընդամենը մի մասն են, որովհետև դրան նաև գումարվում է վարկային ծրագրերը, որոնք որ նախատեսված չեն, և այդ ծրագրերի մասով, ինչպես օրինակ Հյուսիս հարավի տրանշ 2-ի, տրանշ 3-ի մասով, կան պատճառներ, բնական պատճառներ, որոնք որ բերել են մի իրավիճակի, որ պրոցեսները դանդաղել են։ Այնուամենայնիվ բոլոր կապիտալ ծախսային ծրագրերի մասով հենց այս պայդրությամբ գնում է գույքագրում։ Գույքագրման արդյունքներում մենք փորձում ենք հասկանալ, որտեղ ինչ խնդիրներ ունենք։ Մենք փորձում ենք հասկանալ, որ ծրագրերը պետք է շարունակել, որ ծրագրերը պետք է դադարեցնել և վերաբաշխել այլ ծրագրերի համար։ Գույքագրման պրոցեսը տեղի ունենալու կարծում եմ եւս 1-2 ամիս, եւ սա շատ կարեւոր պրոցես է, որի արդյունքում նաեւ մենք հասկանում ենք այդ ծախսերի արդյունավետության աստիճանը։ Ընդհանուր մոտեցումը սա է, Տիգին Թանդիլյան, եւ եթե կոնկրետ, ավելի կոնկրետ ծրագրերով ձեզ կհետաքրքրի արդյունքները, արդյունքային ցուցանիշները, արդեն կոնկրետ ծրագրերով որը ինչի է դանդաղել, որը ինչի է այս պայդրությամբ այդ պաուզայի շրջանում, շատ ավելի կոնկրետ նաեւ թղթային կարող ենք ձեզ տալ բացատրությունները։ Այնուամենայնիվ, կուզենայի նաեւ հստակ նշել, որ մենք ձգտում ենք, որպիսի կապիտալ ծախսային ծրագրերը ավելանան, որտեղ որ հնարավոր է թափ տալ մեր կողմից, մենք այդ պրոցեսը իրականացնում ենք, բայց այնուամենայնիվ նաև կարևորում ենք այդ կատարվող ծախսերի արդյունավետությունը և մասնավորապես այդ կատարվող ծախսերի վերջնարդյունքը և որակը այդ վերջնարդյունքի։ Արձագանքի անհրաժեշտություն տեսնում եք, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, մենք արդեն այս տարի նախատեսել ենք 75 միլիարդով ավել կապիտալ ծախսումներ և հետևաբար այդ ծրագրերի բնականաբար գնահատումը կարևոր է, բայց այն ռիսկերը, որոնք կհայտնաբերվեն դրանց կատարմանը վտանգելու առումով, այդ առումով ինչ քայլեր եք ձեռնարկում և արդյոք այս պահին որևէ բան նախատեսում է հաշվառնել, որ նաև հունվարին պահպանվում է այդ տենդենսը։ Տիգին Թանդիլյան, ընդհանուր առմամբ յուրաքանչյուր խնդիր, կարծում եմ նամանավանդ խնդիրը, որը վերաբերում է հանրային ներդրումներին, ունի ինստիտուցիոնալ լուծման կարիք։ Այս պայդրությամբ քննարկվում է այն խողովակը, այն ֆիլտրները, որոնց միջոցով պետք է անցնեն բոլոր ներդրումային, հանրային ներդրումային ծրագրերը, որից հետո դրական եզրակացություն ստանալուց հետո նոր իրականացվեն։ Այսինքն զուտ քաղաքական որոշումների հարթակում թողնել այս ներդրումային ծրագրերը իրապես մեզ համար նույնպես բարդ է դարձնում գնահատել այս ծրագրերի արդյունավետության աստիճանը։ Միլիոնավոր դոլարներ կարող են ծախսվել ինչ-որ մի ծրագրի վրա, որի վերջնարդյունքը անհասկանալի լինի կամ հստակ նկարագրված չլինի։ Եվ ընդհանուր առմամբ մենք հիմա փորձում ենք այդ մեխանիզմները ներդնել, որոնցով որ մենք կկարողանանք հստակ չափորոշիչներով գնահատել
թե որ ներդրումային ծրագիրն է, որ պետք է լինի մեր առաջնահերթությունների ցանկում։ Հենց այդ ինստիտուցիոնալ լուծումներից հետո կարծում եմ մենք կկարողանանք արդեն վերջնականապես եւ ինստիտուցիոնալ լուծել այս խնդիրը։